Պարոն Սաղաթելյան, նախ խորհրդարանի նիստերի դահլիճում տեղի ունեցավ միջադեպ, հերթական քաշքշուկը, ծեծկռտուքը, ԿՊ-ական պատգամավորները հարձակվել էին ընդդիմադիրների վրա, ինչից սկսվեց, ինչ էր եղել։ Այդ, այսպես ասած, միջադեպից առաջ մենք հայտարարեցինք, որ Ազգային ժողով մուտք ենք անում օրենքի նախագիծ ցեղասպանության ժխտումը, նսեմացումը քրեականացնելու համար։ Հավանաբար իրենց ռեակցիան պայմանավորված էր դրանով, որովհետև դրանից հետո սկսվեց, իսկ առհասարակ Ազգային ժողովի նախագահան շարունակում է չհասկանալ ինքը որտեղ է գտնվում և շարունակ սադրանքներով, նման պահվածքով, իսկ այդ ամեն ինչը բնականաբար մեր կողմից անհանդուրժելի է։ Հերթական անգամ։ Իսկ Վահե Ղալումյանը ինչ դերակատարություն։ Ես ընդհանրապես իր դերակատարությունը չեմ հասկանում, այս խորհրդարանում բացի Նիկոլի սահնիկ լինելուց, բայց դեռ կպարզենք, կհասկանանք։ Տեսեք, այսինքն, ընդամենը միայն որ նախագիծ եք ցանկանում բերել, առաջացրեց նման վրդովմունք Տպավորությունը դա էր, ու առհասարակ իրենց այս պահվածքը, այս շաբաթվա լարվածությունը, այս ուրացման ֆոնին ցեղասպանության 110-րդ տարելիցի նախ օրեին, պայմանավորված է դրանով ու նաև այն հասարակական, քաղաքական, հանրային արձագանքը, որ կա ցեղասպանության թեմայով ու իրենց հստակ ուրացմամբ քաղաքականությամբ։ Մենք օրենքի նախագիծը բերել ենք խորհրդարան, որպեսզի ինքը դառնա քննարկման առարկա, իրենք շարունակ ժխտում են և բռնել են ուրացման ճանապարհը, բայց կարողանում են տարբեր մանիպուլյացիաներով մարդկանց խաբել, մոլորեցնել, նույնիսկ մեզ մեղադրել ուրացման մեջ, հետևաբար առաջիկա մեկ ամսվա ընթացքում բոլորին հայտնի կլինի օրվա քաղաքական ուժի ուրացման քաղաքականությունը, եթե իրենք կողմ չքվեարկեն։ Բնականաբար իրենք կողմ չեն քվեարկելու, բայց դա, այո, պետք է մտնի խորհրդարան և քննարկման առարկա դառնա։ Տպավորություն է, որ ընդդիմությունից ամենաշատը հենց Դաշնակցությանն են անդրադառնում, իր պատմությունն են հիշեցնում, երիտթուրքերի հետ համագործակցությունն են հիշեցնում, ասում են՝ միշտ իշխանության եք եղել, անկախության ձեր 004-ն են հիշեցնում, այսինքն հենց Տեսեք, իրենց վերաբերմունքը և հարձակումը Դաշնակցության նկատմամբ շատ բնական է, որովհետև գոյություն ունի թուրքական խամաճիկ կառավարություն, ապազգային հայկական շահերից հեռացած մի միավորում և, այո, Դաշնակցությունը այս իշխանությունների խորքային գաղափարական հակառակորդն է։ Եվ, այո, նաև կա այդ գաղափարական բախումը և Հայաստանի տեսլականի, ապագայի և հայ ժողովրդի հավաքական իրավունքների պաշտպանության տեսանկյունից։ Հետևաբար իրենց հարձակումը Դաշնակցության և առհասարակ ազգային ուժերի, ազգային գործիչների նկատմամբ բնական է, որովհետև եթե դուք նայեք Ադրբեջանի, Թուրքիայի խոսույթը ու Հայաստանի կառավարության ու ԿՊ-ական մեծամասնության, դրանք շատ նույն են, որովհետև Հայաստանի թշնամիները և սրանք, այո, ատում են ազգային ուժերին, իսկ Դաշնակցությունը իր կենսագրությամբ, պատմությամբ, ազգային գաղափարախոսությամբ այսօր Հայաստանի ամենաընդլայնված ու համահայկական ազգային ուժն է։ Հետևաբար մեր և իրենց բախումը, իմիջիայլոց ես խորհրդարանում առաջին իմ ելույթն եմ հենց այդ բաժանումը դրել ու դրա վրա կառուցել, որ անձնական չի այդ բախումը, խորը գաղափարական բախում է, և այո, իրենց հայ ժողովրդին առաջարկած գիծը Հայաստանի կործանման ճանապարհն է, որը մեր կողմից անընդունելի է։ Հետևաբար իրենց հարձակումը, նաև հաշվի առնելով անձնական ու այս ամեն ինչը, ինչ տեղի ունեցել նախորդ տարիներին, դրանով է պայմանավորված։ Պարոն Սաղաթելյան, կռվի այն ամենաթեժ պահին տեսանյութերից մեկում երևում է, թե ինչպես է ԿՊ խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանը ասում՝ այ կներեք իհարկե արտահայտությանս համար, այ պոռնիկներ, ո՞նց եք թույլ տալիս նման բան։ Գիտեք, դրանք տղամարդկային տարրական բաներ չունեն, էլի։ Մի օր եթե զրկվեն այս պետական պահպանությունից, ասենք զորքին հրահանգ են տալի, դռան հետևը սպասեք, հենց կասենք, այդ ժամանակ կմտնեք։ Այնտեղ մարդկանց, այո, հանձնարարական են տալի, դու սրա վրա մի օր զրկվելու եք այս պետական պաշտպանությունից։ Ու այն ժամանակ, եթե մեջները տղամարդ կա ցանկացած իրավիճակում, ցանկացած, որ կարա խոսի ու ասածներին պատասխան տա, կտեսնենք։ Այսինքն ծանոթ եք, չէ՞, այդ մարդկանց կենսագրությանը, ապրածին։ Հիմա թաքնվել ես համազգեստով մարդկանց հետևը տղամարդ ձևանալ, այդ ճիշտ չի, Իրավապահ կառույցների ղեկավարներից կան այստեղ ու զրո արձագանք, և քննչական կոմիտեի նախագահը, և հակակոռուպցիոնի նախագահը, բայց Դրանք ինչ այնուամենայնիվ գլխավոր դատախազությունը Դրանք ինչ իրավապահ չպետք է համակարգ։ այստեղ Գլխավոր դատախազից այդ բոլոր ուժային դրանք ինչ իրավապահ համակարգ։ Դրանք ՔՊ-ի պաշտպանությամբ զբաղվող հակաօրինական, հակասահմանադրական այլևս մարմիններ են։ Այս նույն խորհրդարանում այդ ամբոխը հարձակվել է պատգամավորի օգնականների վրա, հազար հանցագործություններ են արել, այդ իրավապահ համակարգը մնացել է լուռ։ Հետևաբար նրանք այս պետության, պետության շահերի հետ կապ չունեն։ Դրանք այս հանցավոր խմբակին ծառայող գործիքներ են ու բազմաթիվ անգամ դա ապացուցել։ Հիմա փաստացի այդ նախագիծը այնուամենայնիվ բերելու եք, կռվող Արդեն լինի, մուտք հա, են զենքով արել, լինի, արդեն մուտք ենք արել խորհրդարան, հերոս, իր բոլոր ընթացակարգերով անցնելու է, մենք բնականաբար պայքարելու ենք, բացատրելու ենք, հանրային մեծ իրազեկում ենք իրականացնելու, այո, գալու է, մտնի խորհրդարանի օրակարգ։ Ցեղասպանության, հա, ժխտումը քրեականացված է, ինչով է տարբերվում Ոչ, ձեր մենք կոնկրետ պատիժ ենք առաջարկում, կոնկրետ դեպքերի, միջազգային փորձն է ուսումնասիրված, կան երկրներ, որ նման օրենքներ ունեն եւ տարօրինակ է, որ Հայաստանում դա մինչեւ հիմա չկա։ Իմիջիայլոց ձեզ ասեմ, նման նախաձեռնությամբ մենք տարիներ առաջ եւս հանդես եկել ենք, բայց այն ժամանակ իրավիճակը ամբողջությամբ այլ էր, հիմա բոլորովին այլ։ Հասցեին կա քննադատություն հասարակական գործիչների կողմից, որ անվստահության գործընթաց այդպես էլ չեն սկսում, թե ինչու հայտնի չէ, որովհետև մինչ այս պարզաբանումը այն էր, որ եթե տապալվի 6 ամիս հետաձգվելու է անվստահության գործընթացը, բայց ասում են ինչ տարբերություն, առանց այդ էլ 1-2 տարի արդեն անվստահության գործընթաց չեն կանում։ Նայեք, այդ գործիչները նաև իրենց թույլ են տալիս ասելու, որ մենք դեմ ենք իմպիչմենտին, մոռանալով, որ իմպիչմենտի մասին առաջինը ես եմ հայտարարել 2022 թվականի օգոստոսին, բացատրել եմ այդ ընթացակարգը։ Մենք ոչ միայն դեմ չենք այդ գործընթացին, այլ նաև պատրաստ ենք խոսելու, քննարկելու եւ բավարար ու անհրաժեշտ պայմաններ լինելու դեպքում սկսել այդ գործընթացը։ Բայց եթե ոմանց պետք է դա շոու սարքել, այսինքն այն գործիչը, որ թույլ է տալի իրան մեզ համեմատելու, չգիտեմ, Արման Բաբաջանյանի կամ Արամ Սարգսյանի հետ, հետո Այսինքն կարծում ուզում եք է Նարեկ Մայրյանը շոու է քննարկել այդ հարցերը, եթե լուրջ խոսակցություն լինի, այդ խոսակցություններին մենք կարող ենք իրական քննարկենք, իրական պրոցես անենք։ Դուք Մենք այդ կարծում եք, որ դա պրոցեսին դեմ չենք եղել եւ դեմ չենք։ Մնացածը արդեն դետալների հարց է։ Նարեկ Մայրյանը շոու է անում ըստ ձեզ։ Ես այսպես ասեմ, իմ մոտ տպավորություն է, որ գործընթացը ավելի անդրջացնելու փորձ է կատարում, քան Ինչի, թե օրինակ, իրա նպատակը լրջացնելու։ ձեզ Ես ո՞րն է։ չգիտեմ ում նպատակը ինչ է, շատ է, այսինքն ավելի պարզ ասեմ, լավ էլ գիտեմ ով ինչ նպատակ ունի։ Հիմա չեմ ուզում այդ դետալների մեջ խոսեմ, երբ որ կգա լուրջ խոսակցության ժամանակ կխոսենք։ Բայց այն տպավորությունը, որ մենք դեմ ենք, այդ ձև չի, էլի։ Բայց ի՞նչն է խանգարում, որ սկսեք գործընթաց։ Ձեզ ասում են ոչ մի բան չունեք կորցնելու։ Ի՞նչ եք կորցնելու։ Եթե սկսեք, մի հատ փորձեք, մնացածը կտեսնեք։ Հիմա ի՞նչն է խանգարում, որ մի հատ փորձ անեք։ Որպես լրացում ասեմ, օրինակ, եթե ժողովրդի աջակցություն է պետք, այդ աջակցությունը անցած տարի կար, չգիտեմ, պատգամավորներ կան հիմա, որ ՔՊ-ից դուրս են եկել, այսինքն կան էլի ինչ որ Այսինքն ձեզ իրոք ձեր մոտ տպավորություն կա, որ այս գործընթացը հաջողելու համար ընդամենը պակասում է, որ մեր պատգամավորները ինչ-որ թեկնածուի տակ ստորագրեն, դա է պակասում, ու մենք Խնդիրը չենք նա է, անում։ որ վարչապետի թեկնածուի շուրջ համաձայնություն չկա, որտեղ իմպիչմենտ հայտնելու պահից սկսած պետք է հայտարարվի նոր Նայեք, վարչապետի ես չեմ անունը, ճանաչում, եւ դա ես չեմ ըստ էության ճանաչում, խնդիր է ես չեմ երկու ճանաչում խոշոր ուժերի միջև։ Վարչապետի, տեսեք, էս էլ է շատ արհեստական։ Ուրեմն ձեզ այս թեման լուրջ է, էլի, պետք է սկզբից հերթով խոսենք, որ մարդկանց համար ամբողջական պատկերը լինի, ասենց վոտի վրա եւ այլ, բայց փորձեմ ասել։ Խորհրդարանական ընդդիմությունը պարզ ապացուցել է կոնկրետ, օրինակ, Սրբազան շարժման ժամանակ։ Երբ որ այս Սրբազան շարժումը կար, Բագրատ Սրբազանը չասեց՝ ինձ հռչակեք վարչապետի թեկնածու, ես գնամ շարժում սկսեմ։ Մի հատ մեծ պրոցես գեներացվեց եւ հրապարակը ընտրեց վարչապետի թեկնածու, դրանից առաջ նաեւ բոլոր քաղաքական ուժերը խորհրդակցության ժամանակ տեսակետ ներկայացրեցին, որ ճիշտ է, որ շարժումը ղեկավարել է ինքն էլ լինի թեկնածու։ Խորհրդարանական ընդդիմությունը ամսին հայտարարելուց հետո ասեց՝ մենք պատրաստակամ ենք հենց հիմա ստորագրել ցանկացած թեկնածուի շուրջ, ում հրապարակը դուք շարժումը մեջտեղ կբերեք։ Այսինքն, երբ որ ասում են դուք չեք արել, խուսափել եք, չգիտեմ ինչ, ես շատ կոնկրետ օրինակ եմ ասում։ Հայրենիքի փրկության շարժման ժամանակ մենք ունեցել ենք վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանին, եւ մեր ամբողջ պրոցեսը եղել է, որ իմպիչմենտի գործ գործընթաց սկսենք եւ այդ օրվա խորհրդարանական ընդդիմության հետ բանակցություններ են տեղի ունեցել, քննարկումներ են տեղի ունեցել, Բայց Բագրատ Սրբազանը չէր Դիմադրության ժամանակ, հիմա դրան էլ կանդրադառնամ, դիմադրության ժամանակ դա չեն կարել մինչև օգոստոս, որովհետև մի տարվա սահմանափակման մեջ ենք ընկնում, այսինքն կառավարության ղեկավար ընտրվելուց հետո մեկ տարի իրավունք չունես իմպիչմենտ։ Այդ ա եղել պատճառը, որ շարժման տիկին թեկնածու չենք առաջադրել։ Իսկ ինչ վերաբերում է Բագրատ Սրբազանի պատմության, այդ հարցին բավականին երկար մանրամասնել ենք։ Այո, խոչընդոտներից մեկը եղել է այդ օրերին միանգամից խորհրդարան չմտնելու նա, որ կար այդ արգելքը։ Այդ ժամանակ, գիտեք, եղել են իրավաբանական խորհրդակցություններ, այնտեղ կար, որ կարելի է ճնշման արդյունքում արագ օրենքի փոփոխություն անել, այդ արգելքը վերացնել, մենք դրա վրա ենք աշխատում եւ այդ ճանապարհով Եկեք մեր ժամանակներ վերադառնանք։ Հիմա ընդդիմությունը ունի վարչապետի թեկնածու, թե շարունակում է դա մնալ Ընդդիմությունը ունի վարչապետի ոչ թե մեկ, այլ մի քանի թեկնածու։ Խնդիրը հետեւյալն է, այս պրոցեսը որքան է լուրջ, որովհետեւ լուրջ թեկնածուն պետք է բավարար հիմքեր տեսնի, որ այդ պրոցեսի մեջ մտնի։ Մեզ պետք չի գալ ստեղ մի ժամանոց քվեարկություն անել, ՔՊ-ն ընտրի Նիկոլ Փաշինյանին ու հետո դուրս գանք միջազգ, ասեք, ախպեր, էս ինչ արեցիք։ Մեզ պետք է, եթե մենք մտնում ենք խորհրդարան, արդյունք ունենանք։ Հիմա ասում են մեկ պատգամավորի ստորագրությունը բավարար է պրոցես սկսելու։ Ժորժ ջան, այդ ձև չի, պրոցես սկսելու համար, այդ պրոցեսը համարվում է պրոցես այն ժամանակ, երբ որ 36 ստորագրությամբ փաստաթղթերը մուտք է արվում խորհրդարան։ Այսինքն իմ ցանկությունը, հիմա ես քո, իմ կամ մյուսի անունը գրեմ մի հատ թղթի վրա, ասեմ իմ վարչապետի թեկնածուն է, դա նշանակում է իմպիչմենտի պրոցես։ Պարոն Սաղաթելյան, եթե գիտեիք, որ Բագրատ Սրբազանի դեպքում կա այդ արգելքը, ինչու այդքան մարդ մայիսին, որ հավաքված էր, ինչու տուն ուղարկեցիք, ասացիք, հենա իմպիչմենտ ենք անում։ Այսինքն, եթե գիտեիք, որ այն էլ չի լինելու, Նայեք, ես հիմա դուք ինձանից հարցերի պատասխան եք ուզում, որոնց պատասխանը Սրբազանը տրվել է։ Ես ընդհանրապես, դուք չեք կարող ասել մի դեպք, ես որ մարդկանց տուն եմ ուղարկել, այս հակաքարոզչությունը, որ արվել է ու հատկապես իմ նկատմամբ տուն ուղարկել, ես կարամ ասեմ տասնյակ գիշերներ, որ ես մնացել եմ փողոցում, շատ հիմիկվա խոսողներ հետս չեն մնացել։ Սկսած հայրենիքի փրկության շարժման դեկտեմբերի 23-ից, որ հայտարարեցինք մնանք, քանի հոգի մնաց։ Այսինքն, չեք կարող ասել, որ ես մարդկանց տուն եմ ուղարկել։ Սրբազանը տվել է այդ հարցերի պատասխանը։ Ես հիմա ինչի վերադառնամ։ Լավ, Նիկոլ Փաշինյանին հեռացնելու ճանապարհը ո՞րն է ըստ ձեզ։ Ես նորից պնդում եմ, որ իմպիչմենտը այն ճանապարհներից մեկն է, որով կարելի է հասնել։ Բավականին ուժեր այս ընթացքում հավակնություններ են ներկայացրել, հայտարարություններ են արել, շարժումներ, պրոցեսները սկսելու մասին։ Հիմա տեսնենք, այս ուժերը վերջը մի բան սկսելու են, թե այս ուժերի գլխավոր թիրախը այսօրվա խորհրդարանական ընդդիմությունն է։ Ես Դաշնակցության մասով ասեմ, գիշեր ցերեկ Հայաստանի մարզերից սկսած, վերջացրած տեղից լուրջ նախապատրաստական աշխատանք ենք անում, մեր բացերը, բացթողումները, այն բոլոր սխալները, թերությունները, որ ունեցել ենք, դրանք շտկելու, մեր ուժերը ամրապնդելու, որ երբ որ դուրս գանք փողոց, գոնե այս անգամ վերջնական արդյունք ունենանք։ Այս պահին ձեզ բոլորին հրավիրում եմ վաղվա ջահերով երթին, որովհետև շատ կարևոր է, շատ անհրաժեշտ է մեր ժողովրդի միասնական մասնակցությունը երթին։ Դա պատասխան կլինի այսօրվա ուրացման քաղաքականություն վարող օրվա իշխանությանը եւ մեր թշնամի պետություններին, որ մենք մեր դատի տերն ենք, մեր պահանջատիրությունից ու հայ ժողովրդի հավաքական իրավունքներից չենք հրաժարվել, պայքարելու ենք դրա համար, այնքան մինչեւ հասնենք վերջնական արդարության վերականգնման։ Կոչեր են հնչում, որ ցեղասպանությունը ժխտողներից ոչ մեկին թույլ չեն տալու Ծիծեռնակաբերդ մտնել։ Դուք այդ կոչերին համակարծիք եք, թե չէ։ Ես ընդհանրապես համակարծիք եմ, բայց վաղը մենք պլանավորում ենք շատ ավելի մասշտաբային, նախորդ տարիներից ավելի մեծ քանակությամբ, տեսել եք, բավականին մեծ աշխատանք է արվել մեր պահանջատիրության երթը իրականացնել։ Իսկ նախագծի վերաբերյալ, ես լավ չհասկացա, ինչով է տարբերվելու ձեր բերած նախագիծը, ինչ է առաջարկում։ Շատ հստակ է նախագծը, որ մենք քրեական պատասխանատվություն ենք նախատեսում ցեղասպանության փաստը ժխտողների ուրացման, նվաստացման դեմ։ Մինչև հիմա մեր օրենսդրությամբ կոնկրետ պատիժներ չի սահմանվում դրա համար, հենց այս օրենքի բուն նպատակը առաջիկա օրերին ավելի կմանրամասնվի։